Երեկնինոց Մինդայի մարզադպրոցում անցկացվեց բազկամարտի մրցաշար, որը կազմակերպել էր երիտասարդական պիտակ կենտրոնի սաները։ Մրցաշարին Նինոց Մինդայի շրջանից մասնակցեցին մոտ 80 սպորտասերներ, իսկ հաղթանակ տարազմարզիկները պարգևատրվեցին մեդալներով։ Մանրամասը դիտեք անդրադարձի եթերում։ Այսօր, օրինակ, տեղի ունեցավ Arm Wrestling-ի ձեռնամարտի մրցաշար, որի մասնակցում էին շրջան նաև գյուղերից։ Այստեղ առավել մեծ տարիքային հասակը չի ներգրավված, մինչև 25 տարեկան չափանիշով։ Մենք առավել շատ ֆիքսում ենք գյուղերի վրա, ինչի համար։ Շրջանի երիտասարդները բավականին ակտիվ մասնակցություն ունենում են շրջանում կանալիք մրցաշարերի, բայց գյուղերի հասարակությունը չունի։ Այդ պատճառով մենք այսօր նաև հրավիրել ենք գյուղերից, որ նրանք ավելի շատ մասնակցություն ցուցաբերեն այս միջոցառումներին։